ոչ գնային դետերմինանտներից է փոխկապակցված ապրանքների գները։ Ունենք երկու տեսակի փոխկապակցված ապրանքներ՝ միմյանց փոխարինող և միմյանց լրացնող։ Օրինակ, Տերաֆլուն և Կոլդրեքսը համարվում են միմյանց փոխարինող ապրանքներ։ Հետևաբար, Կոլդրեքսի գնի բարձրացումը կբերի Տերաֆլուի պահանջարկի մեծացման, հետևաբար պահանջարկի կորը կշարժվի աճ։ Միմյանց լրացնող ապրանքներ կարող են հանդիսանալ ներարկման համար կիրառվող հակաբիոտիկների փոշին և նրանց լուծման համար անհրաժեշտ լուծույթները։ Այդ երկու ապրանքները առանձին չեն կարող կիրառվել։ Հետևաբար, եթե մեկի գինը բարձրանա և պահանջարկը նվազի, մյուսի պահանջարկը նույնպես կնվազի և կորը կշարժվի ձախ։